مانو որ կարողանանք երախոսդ գտնենք շատ լավ կլներ կփորձեի նորից կապնվել կար չգիտեմ ինչ ասեմ կարողա մի տեղ ընկելա բայց ցերեկ ասում էր որ դրել ես պայուսակիտ մեջ հա ասել եմ բայց հետո կարողա դրել եմ գրպանից դուրս եմ եկել ինչ որ մի տեղ ընկելա չեմ հիշում չգիտեմ Մանո ի՞նչ ա նշանակում չեմ հիշում։ Մի հատ կենտրոնացի։ Հասկանում ես, որ դա հնարավոր է մեր միակ փրկությունն է։ Հա լավ, ի՞նչ պատմություն սարքեցիք։ Կգան կգտնեմ մեզ։ Հո, այստեղ չենք մնալու։ Ձեզ լրիվ դրեցի կինոյի հերոսների տեղ։ Nil!